Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր 5-7-ի է, դե ինչ սկսում ենք հերթական հաղորդումը, ողջ աշխարը խառնված է իրար, պատճառը ԱՄՆ-ի ընտրություններն են։ Դեռ Թրամփի այդ ընդհանուր նրա ընտրվելու պրոցեսի մասին, նրա կյանքի մասին կարևոր կանխատեսումներ կատարել եմ 2023 թվականի նոյեմբերին։ Հունվար, փետրվար, մարտ ամիսներին այդ ամենի մասին խոսել եմ, իսկ հենց հստակ միջադեպից 5 օր առաջ ես կանխատեսումներ եմ կատարել կրկին բաց TV-ում, կարող եք այդ ժամանակահատվածը գտնել YouTube-ում, այնտեղ խոսում եմ այդ մասին։ Իսկ ընտրությունների մասին պետք է խոսեի հեռուստաընկերություններից մեկում, 3-7 օրը ուղղակի տեխնիկական պատճառներով տեղի չունեցավ այդ հաղորդման նկարահանումը, բայց ես 4-5 օր առաջ, դրանից առաջ, իմ Facebook-յան էջում խոսել եմ այդ մասին, որ Թրամփը ունի 5% առավելություն, մնաց, որ աշխարհի ուժերը որոշեն, նաև այնտեղ դեմոկրատիա, ժողովրդը որոշի, թե ում է ձայնը տալիս։ Այդ հատվածը այստեղ կտեղադրենք, բայց հետագայում կտեսնենք, ի վերջո, ով է անցնելու ԱՄՆ-ում որպես գործող նախագահ։ Պես Յուպիտերը երկորակի կենդանակերպում դրական փոխհարաբերություններ նրա Սատուրնի հետ անձնական քարտեզում, մի փոքր եթե ասեմ 5% տարբերությամբ Դոնալդ Թրամփի քարտեզը գտնվում է առաջատար դիրքերում, իսկ թե աշխարհի ղեկավարները ինչ կորոշեն, ինչ որոշում կկայացնեն եւ արդյոք թույլ կտան, որ նա դառնա հերթական, որքան գիտեմ, պրեզիդենտը նախագահ ԱՄՆ-ի, դա ցույց կտա ապագան։ Այսքանը սիրելի հետևորդներ, հետևեք ինձ, փորձեմ կանխատեսել եւ ձեզ այսպես տեղեկատվություն տալ տիեզերական տենդեսների մասին, որի մի փոքր մասն էլ մենք ենք ասում։ Լավ եղեք, ցտեսություն։ Սիրելի հետևորդներ, նրա քարտեզ դիտարկելիս այստեղ ունին ամեծ հնարավորություն, որտեղ Յուպիտերը երկորյակում, եւ հենց այս տարի էլ խոսում ենք մենք, որ 2024 թվականի մայիսի 16-ից Յուպիտերը մտնում է երկորյակ եւ այն մեծ հնարավորություններ կտա երկորյակներին ինքնա արտահայտելու իրենց կյանքի ճիշտ ուղին փնտրելու եւ գտնելու։ Եվ նա ծնվել է խավարումների ժամանակ, մենք տեսնում ենք լուսնի խավարման ժամանակ, ինչևէ նրա Յուպիտերը կշարքի կենդանակերպում նա բացարձակ այդ հաջողակ մարդկանց տվյալներում միշտ արև Յուպիտեր, այստեղ նաև Ուրան եւ բարձացող հանգույց։ Ես ասեմ, որ տիեզերական բացառիկ մեծ բարենպաստ դիրքավորում կար նրա այս ընտրություններում վերընտրվելու համար։ Քամալա Հարիսի քարտեզներ բավականին բարենպաստ դիրքեր ուներ, բայց ինչևէ նրա քարտեզը, ինչպես խոսում եմ այդ նյութում, ուղղակի մոտ 5% դրական դիրքերը գերակշռում են։ Մյուս հանդիպման ժամանակ արդեն պարզ կլինի երրորդին, թե ով է հաղթել ԱՄՆ-ի ընտրություններում։ Սիրելի հետևորդներ, նաև շնորհակալություն, որ դիտում եք մեր ալիքը, բաժանորդագրում եք, մի մոռացեք, նաև կիսում եք, դա ինձ շատ օգնում է եւ արդեն իսկ հնարավորություն է տալիս ավելի զգոն լինելու։ Չնայած ես միշտ մեծ պատասխանատվությամբ եմ ներկայացել իմ հաղորդումներին։ Հաջորդ կարևոր այդ իրադարձության մասին, որ ցանկանում եմ խոսել, այն մի քանի տարվա վաղ էմոցիոն ունի։ Մի քանի տարի առաջ իմ անձի շուրջ այսպես սկանդալային վիդեոներ էին տարածվում, ամիջականորեն հենց այնտեղ նշվում էր իմ անուն, ազգանունը, եւ չկա մեկը Հայաստանում վերջին տարիներին 20 թվականից հետո, որը կրի Գրանե Սարգսյան անուն, ազգանունը եւ լինի աստղաբան եւ ճիշտ կանխատեսումներ կատարի։ Եվ դա խանգարում էր ոմանց, երկու հոգի, նրանք իրար հետ մի ակցիա սկսեցին իմ անձի հանդեպ, վիդեոներ հրապարակեցին, տարբեր մեղադրանքներ, իմ անվանական մեղադրանքներ անուն, ազգանունով իմ անձը արատավորելու համար։ Ես դուրս եկա եթեր, հիշում եք, եւ բոլորը հիշում եք այդ իրադարձությունները, միշտ հարցնում եք ինչ եղավ, այսօր ես կպատասխանեմ, թե ինչ է եղել ի վերջո։ Եվ այնպես ստացվեց, որ ուղղակի նրանց լրացնելու համար եւ ին բարի համբավը վերադարձնելու համար ես ստիպած դիմեցի համապատասխան մարմիններին
Եվ դատական այդ պրոցեսների մեջ ներգրավեցի։ Ինչն է հետաքրքիր, որ երկու կողմն էլ բացառապես հրաժարվում են իրենց մեղքի բաժնից, նշելով, որ չեն ճանաչում, թե ես ով եմ, իսկ նրա հակառակ կողմը նրանցից մեկն էլ ուղակի այդ ամպագորգոր վիդեոն, որտեղ ինձ անիծում, այդ վիդեոն ուղակի թե նրանց թեթև ձեռքի միջոցով ճնջվում է համացանցից, բայց երբ որ ես դիմում եմ դատական պրոցեսին, իմ փաստաբանական խումբը այդ ամենը կրիչների, ֆլեշկաների և դիսկերի վրա արտատպում է։ Եվ նախնական լուսումների ժամանակ այդ վիդեոն լինում է համացանցում, փաստաբանական խումբը համապատասխան մարմնային տեղեկացնում է, որ ուշադրություն դարձնե և միջոցներ ձեռնարկեն, որպեսզի վիդեոն չճնջվի։ Նրանց պարտականություններից ելնելով ամեն ինչ կատարվել է ըստ պատշաճի, և հակառակ կողմը գիտակցելով իրավիճակի լրջությունը, նա փաստորեն գլխավոր ապացույցը ջնջելով փորձում է խույս տալ, խուսափել պատշից։ Եվ քանի որ գլխավոր ապացույցը ջնջված է լինում, դատարանը իմ հայցը մերժում է։ Գիտակցելով այդ հետագա հետևանքների մասին, թե ինչ պատասխանատվություն են կրելու նրանք, նրանք ուղղակի հակառակ կողմը ջնջում է այդ վիդեոն, հեռացնում է, և իսկ եթե վիդեոն ջնջված չլիներ, դա օրիգինալ տարբերակն է, նորից եմ շեշտում, որ իմ փաստաբանական խումբը կրիչների, դիսկերի կամ ֆլեշկայի վրա, այդ երկուսի վրա էլ ունեին համապատասխան վիդեոն, իհարկե դատարանը հիմք է ընդունում այն փաստը, որ օրիգինալ վիդեոն այլևս գոյություն չունի, և իմ ներկայացրած հայցը անհիմն է համարում, բայց այստեղ մի մեծ բայց. Այդ պրոցեսի հենց սկզբում 40-րդ օրը այդ երկու անձի միջև տեղի ունենում շատ մեծ սկանդալ, այդ վիդեոները կրկին հրապարակվում են, ինչպես իմ անձին վերաբերող, նրանցից ամենաջահելը, որը տիրապետում է անեծքներ տալու անդառնալի արվեստին, ամենաչար անեծքները, ամենավատ խոսքերը հղում է այն մյուս կողմին, որի հետ նրանք միասին սկսել են իմ հանդեպ արշավել, ուղիղ 40-րդ օրը, սիրելի հայրենակիցներ, և սա ինձ համար հաղթանակ է այն առումով, ես երբեք չեմ ուրախացել ոչ ոքի դժբախտությամբ, բայց երկու կողմերը, որոնք հրահրում էին սադրանքներ իմ անձին, փորձում էին պատվազրկել, փորձում էին իմ բարի անվան հետ խաղալ, նրանք այժմ իսկ գտնում են թշնամական հարաբերությունների մեջ։ Հաջորդ կարևոր փաստը, որի ես ցանկանում եմ այն որպես հաղթանակ ընդունել, որ երկու կողմերն էլ հրաժարվում են այն հարտարարություններից, որոնք անվանական հղում էին դեպի ինձ, դեպի իմ անձը։ Այո, դա էլ եմ հաղթանակ համարում, որովհետև այսպիսով մաքրվում է իմ անունը։ Հաջորդ կարևոր հաղթանակը ես համարում եմ նա, և դա փաստաթղթավորված է, դա օրենքի շրջանակներում ընտրված է, որտեղ հակառակ կողմը աչ ու ձախ ելույթներ է ունենում, փաստարկներ է բերում անհիմն, որ իբր նրանք դատը, դատական պրոցեսը շահել են։ Ամենայն պատասխանատվությամբ ես հայտարարում եմ, որ ոչ ոք դատը չի շահել, և նրանք դիմել են հակնդեմ հայցով, այդ հայցը կրկին մերժվել է դատարանի կողմից։ Սիրելի հետևորդներ, չգիտեմ, այլևս կանդրադառնամ այս հարցին, թե ոչ, եթե հանկարծ համացանցում, սոցկայքերում լսեք այնպիսի արտահայտություն, ինչը կվերաբերի իմ անձին, ուղղակիորեն և ոչ անուղղակիորեն, կարող եք կիսվել այս վիդեոյը, որտեղ ես ամենամ պատասխանատությամբ հայտարարում եմ, ոչ ոք դատը չի շահել։ Եվ սիրելիներս, ավարտելով այս պատմությունը, խնդրում եմ ոչ մեկի անունը չգրեք մեկնաբանություններում, որտեղ դուք կարող եք անմեղ մարդկանց անուններ գրել, իսկ նրանք, ովքեր ճանաչում են ինձ և ճանաչում եմ այդ անձանց, կարող են հստակ կիսվել այս վիդեոյով, իսկ նրանք, ովքեր չեն հավատում, դատալեք համակարգում հայցվորի անվան տակ կարող է գրել իմ անուն ազգանունը, Գրանես Սարգսյան, իսկ այնտեղ պատասխանողի դաշտում կարող է գրել այն անձի անուն ազգանունը, ով կասի, որ իբր հաղթել է դատը, և դատարանի որոշումը այնտեղ ակտեր բաժնում
միանգամից բերում է սա համացանցի դարերսիրելի հետևորդներ եւ Յուպիտերը երկորյակի կենդանակերպում շատ մեծ հնարավորություն է տալիս, չնայած արդար դատավորը Սատուրն է, բայց այս դեպքում Յուպիտերը կրկին օգնեց ինձ վերականգնել արդարությունը։ Նրանք վերացրել էին իմ դատարան տալու հիմքը, նրանք կրկին իրենց պարտության պատմությունն են կերտում։ Լսելով այս ամենը, սիրելի հետևորդներ, հետևությունները թողնում եմ ձեզ, բայց ուշադիր եղեք, մի թողեք ձեզ օգտագործեն։ Ես նաև դիմում եմ նմանատիպ մարդկանց հետևորդներին։ Ուշադիր եղեք, օգտագործում են ձեր միտքը, խաղում են ձեր հույզերի հետ, օգտագործում են ձեզ իրենց համար որպես գործիք։ Մտածեք, թե ում եք դիմում, մտածեք, թե ում եք լսում։ Դե սիրելիներս, ահա այն նամակները, դրանք տասնյակ չեն, դրանք հարյուրավորներն են, որոնք մարդիկ ուղարկում են ինձ, որ իմ կանխատեսումները 70-ից 80%-ով կատարվում են։ Ես կյանքում ինձ թույլ չեմ տա վարկաբեկեմ ոչ մեկին։ Տիեզերքը արդար դատավորն է։ Եթե դուք կարողացաք խաբել մարդկանց, դուք չեք կարող խաբել տիեզերքին։ Ահա այդ փաստաթղթերը իմ ձեռքում են։ Դրանք վառապացույցն են այս մի քանի տարվա իմ կրած այդ անհանգստություններին։ Իհարկե այս սցենարը մենք կանխատեսել ենք, ես սպասում էինք նրանց կողմից կրկին մի չմտածված քայլի։ Այսքանը, լավ եղեք, սպասեք ինձ մի շաբաթ։